Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը, որը գործում է Լոռու մարզ կենտրոնում, հանդիսանում է մարզի և Վանաձորի գլխավոր այցեքարտերից մեկը։ Աբելյանական թատրոնի բեմը կենթանություն է տվել մի քանի տասնյակ լավագույն գրողների բազմաթիվ պիեսների, ներկայացումներ, որոնք մինչ օրս մնում են չգերազանցված, և դերասանական կազմ, որը բաղկացած է վաստակավոր ժողովրդական սիրված արտիստներից։ Շուրջ մեկ դար ապրած թատրոնը մինչ օրս էլ չի կորցրել իր ուրույն դիմագիծն ու հանրապետությունում լավագույններից մեկը լինել բարձր կոչումը։ Թատրոնի շենքային պայմանները, սակայն, նույնքան ամուր չգտնվեցին։ Կառույցի գերխնդիրը տանիքի հիմնանորոգումն է, որից բխում է շենքի ամրությունն ու գույքի ապահովությունը։ Հատկապես դերասանական հանդերձարանների հատվածը սարսափելի վիճակ էր, ընդհուպ մինչև չէր կաթում տանիքը, ուղղակի հոսում էր ջուրը, այսինք պատից ներս ջուր էր հոսում։ Սա ազգային խնդիր է, սա միայն քաղաքի խնդիրը չի, սա միայն թատրոնի և նախարարության խնդիրը չի, սա ազգային խնդիր է, որովհետև այս տարածաշրջանում այս թատրոնը միակ պետական թատրոնն է, և թույլ տվեք համարձակ լինեմ, Հանրապետության լավագույն թատրոններից մեկն է։ Թատրոնում ժպիտով են հիշում ամենածանր օրերը, երբ ներկայացման ժամանակ հորդարատ անձրև է սկսվել ու այն հասել նաև մինչև բեմ, հմուտ դերասանները տեղում փոխել են սցենարը, խաղացել նաև բնության խաղը։ Հորդարատ անձրևների ժամանակ, այսինքն խոչընդոտ է հանդիսացել անձրևը, թեպետ դերասանները միշտ պատրաստ են իմպրովիզանելու, և ներկայացման ժամանակ իմպրովիզ են արել, խաղացրել են այդ անձրևը։ Հիմա մի քանի ամիս ետ գնանք մշակույթի գործիչների հետ հանդիպում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը, բացառելով որևէ խոստում, նշում, որ այս հարկի տակ է երկու պատճառով՝ անձնվեր աշխատանքի համար շնորհակալություն ասելու և խնդիրների մասին լսելու համար։ Ձեր մասնագիտության տեր մարդիկ և եկեղեցին պահպանեցին մեր ինքնությունը որպես ժողովուրդ և հասրեցին մինչև այսօր։ Շնորհակալություն եմ այդվում արվեստի մշակույթի ոլորտի ներկայացուցիչներից և անցյալի և այսօրվա, որովհետև դուք եք եղել շարժիչուժը և կրողը, և այն, ինչ փոխանցվել մեզ այսօր, թեկուզ մեծ կորուստներով գոնե որոշ բաներ պատմված մեր ծերուններին մենք կարող ենք ժառանգել։ Դրա համար շնորհակալություն։ Ավելի ուշ խնդիրները սևով սպիտակի վրա հստակ նկարագրված Աբելյանական թատրոնից ներկայացնում են պատգամավոր Կարեն Կարապետյանին, հիմա արդեն տանիքի հիմնանորոգման աշխատանքները սկսված են։ Այս հատվածները բացել են ամբողջությամբ և սիլիկոնապատել են, հետո կարեր են կոչվում սրանք ու փակել են դրանք, որից հետո արվում է գրունտ, որից հետո արդեն պիտի նաև ներկվի, հա, ամբողջ տարածքը, և այդ ժոլոբ հասկացողությունը, չգիտեմ հայերեն տարբերակը ինչպես է, դա ամբողջությամբ փոխվել է, այսինքն տանիքի վերանորոգման աշխատանքները, կարելի ասել, հասնում են տրամաբանական ավարտին շուտով, և ապացուցվում է ամեն օր, որ կան նման լավ մարդիկ, հանձինս Կարեն Կարապետյանի, որ լսելով խնդիրը, խոստում չտվեց, ասեց և արեց, դա շատ կարևոր բան է, խոստանալ բոլորն էլ կարող են, ավելի լավ է չխոստանալ, չէ, մի անգամից մերժել, իսկ եթե խոստանում են, ապա պետք է կատարել։ Պարոն Կարապետյանը չխոստացավ, նա տեղում մի անգամից այս հարցին լուծում տվեց, և մեր հանդիպումից թերևս 4 կամ 5 օր հետո արդեն ընթացք տրվեց, և սկսեցին արդեն մասնագետներ գալ, նայել և այլն և այլն, և արդեն մեկ ամիսը հաստորեն արդյունքում ստացվեց այս ամենը, ինչ տեսնում եք։ Թատրոնի աշխատակիցները խոստովանում են տանիքի նորոգումը դարձել էր օրակարգային խնդիր, հասկանալի պատճառով Վանաձորում տեղումներն անպակաս են, որքան էլ փորձում էին չկենտրոնանալ խնդրի վրա, միևնույնն է, երբ տանիքից կաթում, ավելի ճիշտ ջուր է հոսում, դժվար է ստեղծագործել, հիմա այդ ապրումներին փոխարինել է ոգևորությունը։ Անձրևը գալիս էր բեմում խաղալուս կաթում էր, հիմա շատ լավ է, շատ ուրախ ենք շնորհակալություն ուշադրության համար։ Կատեց հատկապես Վանաձորի Աբելյանի անվան թատրոնի այս վիճակը և ձեռք մեկնեց օգնելու համար, 5 եկեղեցումներում էլ կարելի է մեծ պատարակ անել, բայց նոր եկեղեցին ավելի մեծ պատարակի կարիք ունի, նոր պատարակ մատուցելու, իհարկե հանցատեսը իրեն լավ կզգա նոր շենքում, այսինքն վերակառուցած, վերաձևավորված շենքում, ավելի դերասաներն իրենց ավելի լավ կզգան իրենց գրիմանոցներում, թե բեմում, թե դալիճում։ Կարապետյան ջան, շատ շնորհակալություն, որովհետև այսօր մշակույթի տիկունքին
շատ քիչ մարդիկ են կանգնած։ Եվ աստվածը այս բարեփոխումները, որ ինքը նախաձեռնելա, նայեք Տաշիրից մինչև Վանաձոր, Տաշիրից Ալավերդի, թե ինչեր են կատարում այդ եղբայրները, մանկապարտեզներ, դպրոցներ, ես չգիտեմ, մշակույթի տներ, կներեք, բայց ընտրվում են, հետո ասում են, դե ընտրվեցին, բան էլի եւ այլն։ Չէ, ինքը հետևողական է։ Ջիգար բարլաունա, չէ, ջիգարով։ Առաջիկա օրերին կավարտվեն Աբելյանի անվան դրամատիկականի տանիքի հիմնանորոգման աշխատանքները։ Երկրորդ կարևոր խնդիրը շենքային պայմանների բարելավումն է, որը ևս ուշադրության կենտրոնում է, սակայն առանց տանիքի նորոգման այդ աշխատանքների իրականացումը ինքնանպատակ կլիներ։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։